Ako jazyk. Ale ne to je prostě. Ze zvonce hrát možná, keď to si možná. Řekl, co mám? Kočme, já jste náhodou být sám chlapkan komoru šumer. Jím ke kázmu men. Nákyn, a teda dám sám náhvarar Darpiňany Gírke, on kočme rusakam sparnalik. Jím ore mi tě vára sr hamar me dasakam, a ka rusakam ծրագիր նայենք Հայաստանի առաջին հանրապետության գույությունը զուգորդվել է որոշակի բանավեճերով ընդգրկող զարգացման ճանապարհը պետականության պահպանումը ազգի գույությունը բարդ աշխարհական իրավիճակում գույության խնդիրը Այս առումով ներկայացնենք հանրապետության վիճակը։ 1918 թվականի օգոստոսի 1-ին Բարձրագույն ազգային խորհրդի նախագահ Հայաստանի խորհրդարանի բացման օրոք Ավետիս Ահարոնյանը ներկայացրեց Հայաստանի հանրապետության ծանր կարծիքը։ Ինչպես Մեր հանրապետությունը փոքր է եւ սահմանափակ է իր սահմաններով։ Այն զրկված է բոլոր արժեքավոր շրջաններից եւ չի կարող իր մեջ ընդգրկել ամբողջ բնակչությանը։ Այդ շրջանում մենք ունեինք 400 000 փախստական, 300 000 փախստական, Եվ 400 հազարանոց հայկական բնակցություն։ Եվ ոնցորդ է զուրկ է անկախ գույության հնարավորությունից, ներբերման ավարտ։ Հուս հայտնվեց, որ կարող է վերականգնել պատմական արդարությունը, ներբերում։ Ես գտնում եմ, որ մեր երկրի սահմանները չէ կարող մնալ կայուն վիճակում։ Ես հույս ունեմ, որ կյանքի երկաթյա օրենքի ուժով մեր սահմանները կնլարվեն եւ մեզ կմիանան մեզանից օտարացված շրջանները։ Դաշնակցական կառավարությունը իր հարաբերությունները Ռուսաստանի հետ կառուցում էր հաշվի առնելով երեք քաղաքական կենտրոնների առկայությունը՝ Կոլչակի, Դենիկինի եւ Կարմիր Կրեմլի։ Սիբիրի կառավարիչ ծովական գիտնական Կոլչակը ճանաչել էր Հայաստանի Հանրապետության անկախությունը, իսկ Դենիկինը, որը նախկինում եղել է Կովկասի բանակի շտաբի պետ, գնաց ավելին սկսեց տնտեսապես եւ ռազմական ուղղություն ցուցաբերել Հայաստանի Հանրապետությանը։ Կարմիր Կրեմլը աշխատում էր վերականգնել ցարական սահմանները Կովկասում եւ ստեղծել միատեսակ քաղաքական ռեժիմ։ Արդյունքում 1920 թվականի ապրիլի 28-ին հաստատվեց սովետական իշխանություն Ադրբեջանում երիտթուրքերի օգնությամբ ջոկատների տեղ ունեցավ մայիսյան ապստամբությունը բոլշևիկների մեծամասնականների Հայաստանում նախապատրաստվեց Սևրի պայմանագիրը, որ հնարավորություն էր տալիս հանրապետության ունենալ երկ դեպի Սերծով, խոսքը Տրաբզոնի մասին է, եւ տարածքային միավորումներ հիմնականում Տաճկ Հայաստանում, ինչը անմիջապես բարդացրեց շահերի բախումը երկրամասում։
աշխարական իրավիճակը երկրամասում ներկայացնում էին երկու աշխարհների բախումները, դաշնակցական Հայաստան, Անտանտայի առաջամարտիկը, ավանպոստը, և Ադրբեջանը, Սովետի առաջամարտիկը. Հայաստանի առաջին հանրապետությունը 18-20 թվականին առաջատար քաղաքական ուժներ հանդիսանում հայ եղբայական դաշնակցությունը, որ հանդիսանում էր սոցիալիստական ինտերնացիոնալի անդամ և որի ներկայացուցիչը եղել է Ռուբեն Դարփինյանը։ Նա սովորել է գերմանական համալսարաններում, Հեյդելբերգ և Մյունհեն, սակայն ավարտեց Մոսկվայի համալսարանի իրավաբանական բաժինը։ Ռուսական հրատարակություններում Դարփինյանը ծանոթացավ ռուս մի շարք հեղինակների աշխատությունների հետ, որոնք նվիրված են եղել արևելյան Հայաստանի կարգավիճակին ռուսական տերությունում։ Այդ ենթատեքստում նրա մտածելակերպի վրա ազդեցիկ մեծ դեր են ունեցել ռուսական հրապարակախոսների գործունեությունը, որոնք քննադատում էին հայկական հարցը և քննարկում էին, որպես հայերի վերածննդի նոր ալիք և մեծ Հայաստանի ստեղծման երազանքը։ Հայկական մտավորականությունում կար նաև կարծիք, որ Հայաստանի ազատագրումը հնարավոր է միայն անգլացիների հովանավորությամբ, ինգլիզի, իսկ զանգվածները հավատում էին Ռուսաստանի պատմության պատմական դերակատարմանը։ 1920 թվականին Դարփինյանը դարձավ արտարադատության նախարար և ապրիլի 20-ին նա պատրաստեց ռուսական աշխատանք, սպառնալիք աշխատանքը, հետագայում Ադրբեջանի սովետականացումը և բոլշևիկների ապստամբությունը Հայաստանում ստիպեցի Դարփինյանի ներկայացնել իր աշխատանքը հունիս-հուլիս ամիսներին Երևանի առաջ թերթում։ Այս աշխատությունում նշվում է, որ վերջին շրջաններում պատմության հայ ժողովուրդը գտնվել է երկու ժողովուրդների ազդեցության տակ, ենթարկվելով նրանց մտավորական և բարոյական զարգացմանը, որը առաջացնում էր ազգային հակազդեցություն։ Ընդ որում պայքարը տարվում էր հիմնականում թուրքերի դեմ, թողնելով մի կողմ Ռուսաստանը։ Թուրք էթնոսի մշակութային հետամնդության հետևանքով նրա գերակայությունը իրականացում էր հիմնականում ֆիզիկական հզորությամբ և քաղաքական կազմակերպությամբ, հեղինակի խոսքերն են։ Դրա հետևանքով հայերի ազգային ազատագրական շարժումը թուրքերի դեմ ուներ հիմնականում ֆիզիկական և քաղաքական խառնվածք, բնույթ։ Այլ բնություններ ազգային շարժումը ընդդեմ ռուսական ճակատի։ Այս գործընթաց ուներ իր առանձնահատկությունը, նախ և առաջ կրոնական մոտեցումը, որի հիմքը կազմում էր ուղղափառությունը, որը ազդում էր մշակութային կապերի վրա, սակայն կայսրությունը ներկայացվում է որպես միավորում ունեցող այլ մոտեցում։ Մեջբերում ռուսական ազգը իդեմս իր պետության ոչ միայն ենթարկել է մեզ քաղաքական ճնշման, սակայն բոլոր իր ուժերը նետել է որպեսի մասնատի հայկական ազգը, ձուլի որպեսի ոչացնի մշակութորեն և նրա բարոյական դեմքը։ Այս ամենից դուրս է բերվում, որ տեղի է ունենում ուծացման գործընթացը հայ ազգի վերին շերտերում։ Եվ արդյունքում հայ ժողովրդի առաջ հանդես եկավ մեծ վտանգ, ուծացման վտանգը, ռուսացման,
Հայկական ղեկավար շրջանները ստիպված էին ուժերը կրցել Տաշկահայաստանի ճակատը և անսպասոր զգացին վտանգ թիկունքից։ Դրանից հետո տեղ ունեցավ ծխական դպրոցների փակումը, եկեղեցական գույքի բռնագրավումը և գոլիցինի ռեժիմը։ Այստեղ հեղինակը նշում եմ, միտք է բերում, որ ես հանդիպել եմ ռուսաց մամուլում և գրելը։ Մենք եղել ենք ավելի շատ ռուս, քան ինքները ռուսները։ Արդյունքում հանդես եկավ ազգային ինքնակցության կորուստի հնարավորությունը։ Այստեղից Դարբինյանի կոչը հակազդել ռուսական գործանարար ազդեցության, մտավորական, ֆիզիկական և բարական ազդեցությանը։ Սա հեյությունն է։ Հիմա թույլ տվեք ներկայացնել պատմական շրջանի զարգացումը և արևմտահայության և արևելահայության։ Առաջ քաշված դրույթները իրենց ներկայացնում են հրետորական արվեստի նմուշներ, այլ ոչ թե իրական գործընթացի։ Նախ 19-րդ դարը ունեցել է հայ ժողովրդի համար բարդ հակասական բնույթ, այստեղ առանձնացնում են 19-րդ դարում երեք շրջաններ, թե արևելյան և թե արևմտյան Հայաստանի համար։ Նրանցից ամեն մեկը ունի իր առանձնատկությունը։ Արևելյան Հայաստանի համար 19-րդ դարի առաջին երրորդսամյակը դարձավ գարնանային լուսաբաց, երբ այն լուս եկավ մտավ Ռուսաստանի կազմի մեջ։ Երկրորդ շրջանը 30-ական 60-ական թվականներ տեղի ունենում Արևելյան Հայաստանի ինտեգրացումը կայսրության կազմում, իսկ վերջի երրորդ հատվածը հավասարության իրականացումը կայսրական կանոնադրությունում, արտոնությունների վերացումը։ Արևմտյան Հայաստանի համար բնորոշ էին Օսմանյան կայսրության նորոգման բարեփոխումների փորձերը, որոնք առաջացրեցին ցնցումներ։ Երկրորդ շրջանը դա թանզիմատի վերափոխումների շրջանն էր, և երրորդ շրջանը սամարությունից է սկսվում 1863 թվականից։ Այստեղ հանդես է գալիս հայկական հարցը և ստեղծում է ցեղասպան գենոցիդալ հասարակություն Օսմանյան կայսրությունում։ Նոր գործ առաջ շրջանում Ռուսաստանի ինքնակառուցումը օգտագործել է բոլոր միջոցները Անդրկովկասի երկրամասի ձերբերման համար։ Ըստ պաշտոնական գրության մտքեր մեր գործերի մասին Կովկասում, դա ռազմաստովային արխիվն է Մենշիկովի, այն ընդգրկում էին հետևյալ միջոցառումները։ Առաջինը՝ զենքի ուժը։ Երկրորդը՝ ռուսական բնակչության ներմուծումը։ Երրորդը՝ ներքին կանոնակարգի կազմակերպումը։ Չորրորդը՝ օնակ և արժանապատիվ պետերի ընտրությունը։ Եվ հինգերորդը՝ առևտրի և արդյունաբերության զարգացումը։ Դրանց ավելացավ նաև քրիստոնյա և մահմեդական բնակչության գաղթը Պարսկաստանից 1828 թվականին բացադրեմ, հետո կշարունակեմ։ Պարսկաստանից գաղթեցին 42,240 մարդ, հիմնականում հայություններ 42,240 կը գաղթեն 39 թվականին պայմանները շահագործման ծանր էին հարկային, և նրանց տեղափոխման համար հատկացվեց 8,000 չերվոնեց ոսկի դրամ, որը հավասար է 10,000 թղթադրամի։ Իսկ մահմեդական բնակության համար, որտեղ ադրբեջանցիներ նշվում են հայերի, ծախսվեց
20,000 չէր ունեց։ Այսինքն, էքսկես անգամ ավել։ Եվ նրանք վերանը ջուր դրած նստած են, որ ձեն չեն անում։ Հարցը քննարկվի 32 թվականին Ռուսաստանի նախարարություններում։ Հարցը քննարկվեց Ռուսաստանի նախարարների կաբինետում 32 թվականի նոյեմբերին և որոշվեց կասեցնել մամեդականների փոխարեն հրավիրել արդեն ռուս բողոքականներին։ Առաջի այդպիսի կայք կատարվեց դեռևս 1822 թվականին։ Իսկ հիմա շարունակենք։ Եվ նաև Օսմանյան կայսրությունից 1830 թվականին, այսինքն գաղթեց 9000 մարդ, որոնցից 7000-ը հույն էին, մնացածը հայեր։ Այդ հույներն էլ արտագաղթեցին 1991 թվականից մինչև 4 թիվը Հունաստանը, մնացորդները։ Դրա հետ մեկտեղ 1828 թվականի մարտի 21-ին Նիկոլայ Առաջինը ստորագրեց հրովարտակ հայկական մարզի ստեղծման մասին, որը բաղկացած էր Երևանի և Նախիջևանի նահանգներից Օրդուբադի շրջանը։ Հրամանի մեջ օրենքի նշվում է, որ այս տարածքը կազմել է հին Հայաստանի մասը։ Նիկոլայ Առաջինի որոշումը դրված է 3 գլխավոր մոմենտներով։ Նախ, ձեռք բերել հայերի համակարգը ռուս-թուրքական պատերազմի համար, խոսքը 28-29 թվականի մասին է։ Երկրորդը, հայերից ստեղծել անվտանգության գոտի մամեդական անդրկովկասի բնակչության և հարևան երկրների բնակչության հետ։ Երրորդը, ունենալ աշխատասեր բնակչություն, որի շնորհիվ կարելի էր յուրացնել նոր միացվող տարածքները։ Մարտի 25-ին արքան ընդունեց տիտղոս հայկական մարզի տիրական, ասեմ ռուսերեն, Գասուդար Արմյանցկե օբլաստի։ Այսպիսի տիտղոս ռուսական կայսրները ունեն վրացների հանդեպ։ Գասուդար Կարտվելսկի վրացական, զիմել, սա վերցվեց զուգահեռաբար։ Միևնույն ժամանակ հայկական մարզի ստեղծումը դա ազգային հարցի յուրահատուկ ձևի լուծումն էր։ Ռուսաստանում կային այդպիսի փորձեր, Ֆինլանդիայի մեծ իշխանությունը, լեզու, օրենսդրություն, խորհրդարան, Լեհաստանի դքսությունը և Բեսարաբիայի մարզը։ Դե առաջի պետ հայկական մարզի դարձավ գեներալ-մայոր Չապչավաձեն, Բեսարաբիայի հետ կապված էին Մանուկ բեյը, մեր ազգային հերոսներից մեկը, Միրզայանը, և նրա Փեսան Խաչատուր Լազարյանը, որ ամուսնացած էր Մանուկ բեյի Մարինե աղջկա հետ։ Սկսեց ուշացում դարձվել կրթությանը։ 1810 թվականին Աստրախանում բացվեց Աղաբաբյան հայ ուսումնարանը, 1814 թվականին Լազարյան ուսումնարանը Մոսկվայում, որ 28 թվականից դարձավ Լազարյան ինստիտուտ, որը պետք է պատրաստեր քաղաքացիական և ռազմական մասնագետներ, 1824 թվականին հայոց եկեղեցու կառավարիչ Ներսես Աշտարակեցին հիմնեց հայկական ուսումնարան Թիֆլիսում, որ ուներ 80 ուսանողներ, իսկ 1826 թվականին 360, խնդիրը նրանում էր, որ Թիֆլիսը հայկական քաղաք էր։ Մենք երբ որ սովորում էինք, մեզ ասում են մեր գրական լեզուն եկել է Վրաստանից, բայց դա այն բնակչությունն էր, որը գաղթացրել են Արարատյան դաշտավայրից 1805 թվականին, 4-6 թվականին, 4 թվականին գաղթացրեցին 12,000 ընտանիք Երևանից, 12-ը 5-ին 60,000, 6 թվականին 1806 թվականից, ցանը պահանջեց, որ Կոտայքի շրջանից հանեն 1000 ընտանիք և կտեղափոխեին Երիսավետպոլ, այսինքն 65,000, այստեղից ամայություն, այստեղից են խնդիրները ու չեն հայտնվում քոչվորները։
Երկրորդ շրջանում սկսվում է Լազարյանների կողմից տարբեր դասագրքերի տպագրությունը, հայկական քերականություն, Այբուբեն, Քրիստոմանցը, ռուս հայկական բառարան, առաջինը Արձանյանն է տպել 1821 թվականին, եւ ռուս հայկական խոսնարան։ Դա այդ մեկտեղ հաստատվում է հայոց եկեղեցու վերակառավարման մասին կանոնադրությունը Պոլոժենին, որը դիտարկում է հայոց եկեղեցին որպես հավաքական եկեղեցի, այսինքն Կիլիկիա, Երուսաղեմ, պատրիարքություններով Գանձասար և տիեզերական, դա արված էր ելնելով Ռուսաստանի քաղաքական շահերը մերձավոր արևելքում։ Ռուսաստանի տերության կազմը ստեղծեցին 6 թեմեր՝ Երևան, Վիրահայոց, ոչ թե Վիրահայոց, Վրաց իմերիտական, մինչև 42 թիվը, Ղարաբաղի Շեմախի Աստրախանի։ 1848 թվականի ապրիլի 10-ին ընդունվեց կանոնադրություն Անդրկովկասի բաժանման մասին, այստեղ ստեղծեցին երկու վարչական միավորներ՝ Վրաց իմերիտական նահանգը և Կասպիական մարզը։ Դա կարևորում է, որ թե մեր ընկերները դրսի նշում են, որ ստեղծվեց նահանգ, որպես խեղաթյուրեն պատմությունը, հանիշ որ ես ասում եմ, դոկումենտալա գրագենք և գրում ենք։ Առաջին իմ կազմի մեջ մտավ հայկական մարզը, բայց առանց շտատերի, որտեղ ծառայողների համար գումարներ չկար, ստեղծված վարչակազմի համար պակասում էին մոտորապես 96 աստիճանավորներ, գնացին կրճատման։ Տեղ ունեցավ կենտրոնացում, 1845 թվականի դեկտեմբերին ստեղծվեց Կովկասի կուսակալությունը, 46 թվականի շրջանը բաժանվեց 4 նահանգների՝ Թիֆլիսի, Քութայիսի, Շեմախի, Դաղստանի հետ, բայց չկար հայկական, այստեղ գործին օգնեց Ներսես Աշտարակեցու կաթողիկոսի բարեկամությունը, Վարանցով Դաշկովի հետ, ներողություն Իշխան Վարանցովի հետ, Միխայլ Վարանցովի հետ, որի հետ 1824 թվականին, այն վաղ Վարանցովը պարուչիկ էր, սա էլ վարդապետ, մասնակցել են Երիզավետպոլի արշավանքի և միասին ամբողջացում էին 44 թվականի, երբ որ նա Պետերբուրգից երբ որ հաստատվեց որպես կաթողիկոս, վերադառնալու ճանապարհին նա այցելեց Հռիմը, որտեղ նրան հրավիրել էր Վարանցովը, իսկ դրանից հետո նա դառավ կուսակալ։ Դրա շնորհիվ նա որոշեց վերականգնել կամ հայկական մարզը, կամ է ստեղծել հայ վրացական, բայց արդյունքում հունիսի 5-ին որոշում կայացվեց 48 թվականի ստեղծել Երևան նահանգը, որը բացվեց 1850 թվականի հունվարի 1-ին։ Այս առումով նշենք նաև դաշկահայերի զարգացումը։ 1831 թվականից Օսմանյան կայսրությունում սկսում է անցումը դեպի նախարարական, մինիստրական համակարգը։ Ձեռնարկվեցին թանզիմատի կարգավորում, բարեփոխումները 1839-76 թվականին, որոնք նպաստեցին Թուրքիայի բյուրոկրատացման, հանդես եկան նոր հասկացողություններ, վատան, հայրենիք, մտան Օսմանյան գաղափարախոսության մեջ, լրացվեց երկու դրույթներով, վատան դաշլիկ քաղաքացություն և կատլիմ ջիլքե, բոլոր ազգային տարրերի միասնությունը, Օսմանությունը տարբերվում է երիտուրքիզմից։ Առաջին շրջանում, մենք ասենք երեք շրջանը Արևմտյան Հայաստանում, 1830 թվականից մինչև 53 թվականը լուծում էին մի շարք խնդիրներ, ապահովել բոլոր հպատակների անվտանգությունը, կարգավորել հարկերը, կրճատել ռազմական ծառայությունը։ Երկրորդ շրջանում 1856-76 թվականին հրճակվեց բոլոր հպատակների, մահմեդականների և քրիստոնյաների հավասարությունը, որի արդյունքում ընդունվեց 1863 թվականի օրենքը վիլայետների նահանգների մասին։
Ռմիկ պատերազմից հետո Թուրքիայում ազդեց Անգլիայի եւ Ֆրանսիայի ազդեցությունը, Պոլսի ազգային ժողովը ստեղծեց հանձնաժողով, Ռուսինյան եւ այլ ընկերները, որոնք մշակեցին սահմանադրություն, պալաժենիե, որը առ այսօր կիրառվում է Կիլիկիայի կաթողիկոսությունը։ Այդտեղ Արամ առաջինը 2013 թվականի հուլիսի 26-ին ստորագրեց Լովարտակ, որ նա կոչվում է ամենայն հայոց կաթողիկոս։ Ճանաչում է Գարեգին Երկրորդի լիազորությունները միայն Հայաստանի տարածքում։ Սահմանադրությունը ուներ երեք մարմիններ, ոգևոր ժողով, քաղաքացական ժողով և խառը ազգային։ Թուլացվեց Պոլսի պատերարկության դիրքերը, բայց նա դարձավ նախագահ։ Ընդունված որոշումները պետք է հաստատեր սուլտանը։ Սա առաջադիմական երևույթ էր, հիմքը կազմեց Լիբանանի կարգավիճակը, բայց բաժինները ազգային ժողովի բացվեցին միայն 10 տարի հետո, այն երկու վայրում՝ Վանում և Էրզրումում։ Երրորդ փուլը Ռուսաստանի համար սկսում է Հյուսային Կովկասի միացման ավարտով 1863-64 թվականներին։ Այնուհետև կարգավորվում է ներկայացությունը տեղացիների տեղական մարմիններում, 1876 թվականին վրացների թիվը կազմում 1 միլիոն, եթե ավել կլինի, ժողովուրդը կասեցնի, խնդրեմ, ես զգում եմ, որ ավել եմ խոսում, 1 միլիոն, հայերը 700,000 և 2 միլիոն մահմեդականներ, ամենաբարձր տոկոսը ծառայողների կազմում ունենք մենք հայերը։ Ստեղծվեց հայկական կրթության լուսավորության շրջան, որը չէր վերահսկում Կովկասի ղեկավարությունը, այլ վերահսկում էր կաթողիկոսը թեմական տեսուչների միջոցով։ 1881 թվականին, նոյեմբերի 22-ին, ցար Ալեքսանդր III-ը վերահսեց կուսակալությունը, նպատակ ունենալով ձուլել Կովկասը և դարձնել Կովկասյան Ռուսաստանը։ Այստեղի մոտեցումը թերադրեց ձևնարկել հայերի ուծածումը և վրացիների, ինչպես միշտ սկսեցին հայերից։ Արդյունքում տեղեցավ հայոց եկեղեցու գույքի բռնագրավումը։ Նայն ասենք, որ Կոմիտեյում նախարարների, որը քննարկել էր այդ հարցը մայիսին, 17 նախարարներից 12-ը դեմ են եղել հայոց եկեղեցու գույքի բռնագրավմանը։ Միայն Գորիցենի ճնշման տակ Նիկոլե Առաջինը ստորագրեց այդ հրովարտակը։ Փակվել էին դպրոցները, ի պատիվ Խրինան հայրիկի նա թույլ չտվեց, որ տեղ ունենան արյունաբերու բախումներ ճակատային, կոչ արեց խաղաղ դիմադրությանը։ Արդյունքում 1905 թվականին օգոստոսի 5-ին վերադարձվեցին դպրոցները, գույքը։ Դրա փոխարեն որոշվեց դատի ընդտալ Էշմիածնի մայրաթուրը, Սիփ Էշմիածինը, բայց քանի որ խայտառակ կլինեն ողջ աշխարհում մեկ, դրա փոխարեն նախապատրաստեցին դաշնակցության կուսակցության դավադրությունը 12 թվականի 2000 վկամ ձերբակալվածներից մնացին միայն ձերբակալված 53 անդամ և նրանց 50 հոգու մինչև 14 թվականի բաց թողեցին, այսինքն փուչիկ էր, գործը շինծու սարքված էր։ Տեղ ունեցավ առաջի աշխարհամարտը, մայիսի 28-ին 18 թվականին հայտարարվեց Հայաստանի Հանրապետությանը, որ ուներ 12,000 քառակուսի կիլոմետր։ Հունիսի 4-ին կնքվեց Բաթումի հաշտության պայմանագիրը, ըստ որի Թուրքիան ճանաչեց ստեղծված Հայաստանի Հանրապետությունը, որը այդ քայլով աշխատում էր լուծել հայկական հարցը և օտնատակ անել հայոց ցեղասպանությունը։ Տեղի ունեցան երկու գաղտնի նիստեր, Իտիհադի երիտթուրքերի կոմիտեի նիստերը, որոնք տվեցին իրենց համաձայնությունը, որոշակի դեր խաղաց Գերմանիան այդ հարցում։ Սկսվեց հայոց պետականության պայքարը գոյատևման համար։ 1918 թվականի օգոստոսի 3-ին
Վարչապետ Քարչազնունին հանդես եկավ հրճակագրով Հայաստանի խորհրդի նիստում։ Հաշվի առնելով Ռուսաստանի հերացում Անդրկովկասից, արտաքին քաղաքականություն նախատեսում էր։ Առաջինը՝ զարգացնել խաղաղասեր և բարեկամական հարաբերություններ Օսմանյան կայսրության հետ և այլ երկրների հետ, էթնիկական սկզբունքի վրա հենվելով տարանջատվել Ադրբեջանի և Վրաստանի հետ, և երրորդը՝ Ադրբեջանի և Վրաստանի հետ կիսել ընդհանուր Անդրկովկասի Հանրապետության ունեցվածքը։ Այս հռչակագիրը ներկայացնում է պետականության սկզբնական ձևավորման փուլը։ 1919 թվականի մայիսի 29-ին ընդունվեց օրենք միասնական և անկախ Հայաստանի մասին, արևելյան և արևմտյան միասնական, բայց Անդրկովկասում գործում են, ինչպես նաև այսօր, մի շարք այլ նախագծեր, մեծ Ադրբեջան, BIK-2 Կովկասը մերն է, Մահմեդական Կովկաս, վրացական նախագիծ, Անդրկովկասյան Դաշնություն և երկրամասի սովետականացում։ 1920 թվականից սկսվում է Սովետական Ռուսաստանի վերադարձ Անդրկովկաս։ Ապրիլի 28-ին սովետական իշխանություն հաստատվում է Բաքվում, մայիսին բոլշևիկները չկարողացան տապալել դաշնակներին Հայաստանում։ Այս տեղունցեց անցկերը դարձան Դարփինյանի աշխատանքի իմաստավորումը։ Մայիս-հունիս ամիսներին վիճակը ավելի բարձրացավ Հայաստանի շուրջը։ Ինչ է տեղ ունենում։ 4 հրաման հաստանում Ղարաբեքիրը, 3-րդ թուրքական բանակի ղեկավարը, արևելյան բանակի, սկսել հարձակում։ Առաջինը 20 թվականի մարտի 16-ին, երկրորդը ապրիլի 26-ին 20 թվականի, երրորդը, որը մասնակցությունը իրականացվեց, հունիսի 6-ին 20 թվականի, և 4-րդը սեպտեմբերի 28-ին, երբ որ սկսվեց թուրքերի ընդհանուր հարձակումը, որի արդյունքում տեղ ունեցավ սովետականացումը։ Արդյունքում դեկտեմբերի 2-ին կնքվեցին 2 պայմանագրեր՝ Երևանյան և Ալեքսանդրապոլի։ Այս էությունը ներկայացնում է Չիչերինը ռուսական համագումարում 25 թվականին։ Եթե մենք չաջակցենք Թուրքիայի ազգային շարժմանը, անգլիան կլիներ այսօր Կովկասի դարպասի դիմաց։ Դրա համար ռուսական կառավարությունը, ելնելով իր շահերից, անվտանգությունից, չէր կարող չաջակցել Թուրքիայի ազգային շարժմանը։ Նույն պրոյեկցիան աշխարհաքաղաքական վերցնում եք 20 թվականի, վերցնում եք այսօր։ Վերջաբանում, այս դեպքերը այս կամ այն ձևով հայտնի են եղել Դարփինյանին, որը աշխատեց ստեղծել կոնտրհարգասիկ արդյունք աշխատություն, որը կազդեր Ռուսաստանին հանդեպ ատելություն, սպառնալիք, վտանգ, մինչդեռ իրականությունը, ինչ որ ես ասեցի, ցույց է տալիս, որ արևելյան հայերի գոյությունը ռուսական Ռուսաստանի կայսրությունում ունեցել է դրացական հետևանքներ, ստեղծեցին պայմաններ մշակութային վերածննդի, ֆիզիկական զարգացման, տնտեսական գործնության, արտոնյալ կարգավիճակ ուներ հայոց առաքելական եկեղեցին։ Այս ամենը բխում էր Ռուսաստանի ինքնակառուցման շահերից, որոնք այսօր էլ պահպանվում են։ Այսօր արդեն մեր տեղը ընդդեմ զբաղեցնում է Քրդիստանը։ Տասնութ թվականից հետո այս աշխարհաքաղաքական իրավիճակը, որը կա Ռուսաստանի միջև և Օսմանյան կայսրության, կրկնվեց արդեն բոլշևիկների և քեմալականների միջև։ Եթե առաջինները, բոլշևիկները, մեծամասնականները ստտում են վերականգնել իրենց իշխանությունը Անդրկովկասում և թույլ չտալ նրան մոտենալ արևմտյան պետություններին, ապա երկրորդը ցանկանում էին ամրանալ Թուրքիայում և հակադրվել եվրոպական տերություններին։ Այս պայմաններում բարդ աշխարհաքաղաքական խաշմերուկում հայտնվեց Առաջին Հանրապետությունը, որի իշխանությունը
արեմեցյան դերությունները խոստացան պահպանել եւ ընդլայնել տարածքը, բայց դրանից ոչ մի բան դուրս չեկավ։ Այհա, այսքանով ասենք հետեւյալը, որ եթե թուրքերի իշխանությունը եղավ եւ գործանվեց Օսմանյան կայսրությունը, վերջնականապես 1923 թվականին դրանց ոչ մի բան չշահեցին, միայն մեզ կոդավորեցին ըստ Լոզանի կոնֆերանսի, առաջինը հույները, երկրորդը հայերը եւ երրորդը հրեաները, ապա Ռուսաստանի կայսրության դրոհումը թույլ տվեց ստեղծել Հայաստանի առաջին հանրապետությունը։ Սանով ավարտեմ, եթե հարցեր կան, խնդրեմ։ Շնորհակալություն հայտնենք մեր պրոֆեսորին։